Անին պարբերաբար եղել է զոհված ծառայողների, ծնողների կողքին, մենք հիմա տեսնում ենք ձեզ դատարանում և տեսնում ենք, որ Անին մեղադրում են զանգվածային անկախությունների հրահրման մեջ և կոչերի մեջ, որ Նիկոլ Փաշինյանին սատկացնեն։ Այս առումով ինչ կարող եք ասել, նաև դատական նիստին էիք, լսեցիք, թե պան Բաբայան ինչպես արտահայտեց։ Ախանի հետ կապված ներկայացնեմ, Անին ընդհանրապես այն պայքարով տեսակնա, որ պետք է չի համսիչը թողնա իշխանությունների առաջ խաղարկանությունը և համընդհատ հանդես է եկել համապատասխան գրառումները, որտասներով և այն ինչ որ տեղեր ունեն նաև ծնողների հետ, ինքը մշտականվել է տեղով, նաև ինքը ներկայիր սեպտեմբերի 21-ին սերը քաղաքական ծնողների կողմ է եղել։ Եվ մենք այսօր պատահական չի, որ գտնվում ծնողներով Անի կողքը։ Ընդհանրապես այն մասնավորությունը, որ ասում այն շնորհությունները, դեր որևէ գործողությունը խորցում իրականացնել, իսկ եթե ուսումնասիրությունների արդարությունը, որը որ խաթարված է Հայաստան Հանրապետությունում, մենք բոլորի կողքներ լինելու ենք, նրանց առնումնա, թե մեկ ուրիշը, ով դերման որկա իշխանություններ, մենք բազմիցս ասել ենք, որ այն ինչ-որ տեղ ունենում Հայաստանի Հանրապետությունը Արցախը, ինչ-որ տեղ ունեցավ, բոլորի մեղավորը Նիկոլ Փաշինյանը։ Իշխանական չի, որ Անին իր խոսքը բարձացրել է, ձայնը բարձացրել է, ընդդեմ որկա իշխանությունները։ Իսկ ինչ վերաբերվում է բուն գործին, հստակել ինչ-որ մեզ բոլոր գործերը, երբ որ ներկայացվում է ատելության խոսք մյուս մեզ, այսինքն կարա մարդը առանց խոսքի 5000 տղայ սպանի, իսկ որևէ և անպատիժ մնա, իսկ որևէ մեկը, երբ որ խոսքը ասում հակադրություն այդ տարվող քաղաքականության երկիրը կործանելու Արցախը հանձնելու, պետք է մեղադրվի և արժանանա այս հուշակին, ինչ որ հիմա անունը։ Խաղաղ անունազանդության ակցիաների իրականացմանը դրանց կոչերին, ինչու է այսքան այսպես ճղածիկ վերաբերում իշխանությունը և նաև իրավապահ համակարգը, միանգամից ուզում են հանցակազմ փնտրեն և մենք տեսնում ենք նաև, որ նաև ծնողներին են զսպում, որ որոշ գործողություններ չանեն, վառ օրինակ պարոն Ջալեյանի հետ կապված այս ամբողջ պատմությունը։ Ընդհանրապես այն ինչ որ իրենք ժամանակին արել են, այսինքն անգնազանդությունները, դաստականին այդ ճանապարհները պահել է, այդ կոչերը, մյուս, այդ ամեն ինչին իրենք փորձում են տեսել են ինչ են արել, նախադասեն, որ վաղ կապիչները, իրենց նկատմամբ ճիշտ է ժամանակին չենքի ասել այն վիճակը, որ կապիչանության, իրենք փորձում են հենց երբ որ մարդիկ որևէ խոսքով ուզում են հանդես գալ կամ որևէ գործողություն անեն, անմիջապես ուզում են ճնշել, լավ ներկայացրեցիք, լատում էր Գալիկը Գալյան, երբ որ մենք պայքարում ենք որևէ իշխանությունների դեմ, փորձեցին դրեսնեն և շինծու գործով, ջրի գործով, այլեն ջուր ավանել են ամբողջ գործը և գործն աջուր և իրոք հիմքում ջուրը արել, որ նսվել է մեկի գլխին, այսինքն այդ գործը ուզում են լրացնել և ավելի քան 6 ամիսա ինտեգրալանքի տակ է գտնվում և անհասկանալի այն գործողություններ արածը մարդկանցին թքող ազատության մեջ ջուր լցնելու համար պլանավորում են։ Իրանք վախենում են միավորումից և անձինս ծնողների, անձինս Անիի վախենում, որ նրա հասարակությունը միավորվի և միացյալ ուժերով իրենց փրկի։ Այսինքն գիտակցում են, որ մի օր այնուամենայնիվ դատաստան, այսպես պատասխանատվություն լինելու։ Ոչ թե գիտակցում են մի օր, այլ իրենց վախը գնալով շատանում է, ոչ օրը մոտիկացել է և իրանք ամենօրյա ճղացակումների մեջ են, այդ առումով փորձում են թղթողներից կախվել և ամեն մի ստից երևույթը փորձում են հնչեղություն տալ, որպեսզի մյուսներին լրացնեն, բայց կարծում եմ, որ շատը ժամանակ անցել է և չեն կարող լրացնել։ Հիմա պարոն Գալեյանի առողջական վիճակը ինչպես է, վիրահատվեց, ստենդավորվեց։ Ստենդավորվել է, կինը այստեղ էր, կինը այստեղ էր, ներկայացրեց, որ արդեն դուրս է գրվել տանը,
Տեսեք, ծնողները հնարավոր բոլոր մեթոդներին դիմեցին, հա, թե դատախազությանը, թե ցույցեր, թե ակցիաներ, այլ որևէ մեթոդ մնացել է, որ պատրաստվում եք դուք նախաձեռնություն վերցնել։ Դուք մենք 22 թվականի ապրիլի 14-ից հետո մենք տեսանք, որ իրավական առումով որևէ արժեքացում, եւ եթե քիշեք, մենք քննչական կոմիտեի հետ իմացա այդ արեցին, որ արդեն մեր պայքարը քաղաքական է դնելու, այսինքն քաղաքական բոլոր մեթոդներով մենք պայքարում ենք որպես աշխարհականը։ Ինչ որ բաներ նախաձեռնվում է, բայց մենք սովորաբար չենք սիրում նախորդ ներկայացնել, այն ինչ որ պետք է տեղ ունենա, մենք որ առաջը լրատվականներին դիմում ենք, որ լրատվականները ձեռք են ունենում ներկայացնել։ Այսինքն չեն լրացնում։ Հիմա արդեն պայքարում են հերոսների անկյունների դեմ, հա, դպրոցներում։ Այս ամենի վերաբերյալ դուք ինչ տեսակետ ունեք։ Կարծում եմ, որ շաբաթ ամեն ինչ դուք լսեք, էլի դուք ոչ մի քիչ առաջ եք գնում։ Շնորհակալություն։